Երբևէ մտածել եք, թե որոնք են մայրաքաղաք Երևանի լավագույն եւ ամենաթանկ 3 հյուրանոցները։ Այսօր ձեզ կներկայացնենք Երևանի լավագույն հյուրանոցները եւ ինչքան գումար է հարկավոր 1 գիշեր անցկացնելու համար։ Երրորդ հորիզոնականում Armenian Marriott Hotel Երևանն է։ Armenian Marriott հյուրանոցը միակ միջազգայինորեն կառավարվող հյուրանոցային բրենդն է Հայաստանում, որը տեղակայված է անմիջապես Երևանի կենտրոնում, Հանրապետության հրապարակում, որը համարվում է Երևանի բիզնեսի եւ մշակութային կենտրոնը։ Այստեղ 1 օր գիշերելու համար վճարը սկսում է 70,800 դրամից 1 անձի համար, իսկ նախագահական համարի արժեքը 428,400 դրամ է։ Չորրորդ հորիզոնականում Golden Palace Hotel Երևանն է։ Հյուրանոցը գտնվում է քաղաքի սրտում Հանրապետության հրապարակի հարևանությամբ։ Հյուրանոցից բացվում է հրաշալի տեսարան դեպի Երևանի հին և նոր փողոցները, շքեղ խանութները, ռեստորանները և յուրօրինակ վայրերը գտնվում են հյուրանոցից մի քանի քայլ հեռավորության վրա։ Այստեղ 1 անձի համար գնացանկը հետևյալն է. Deluxe համար 106,000 դրամ, Kissa Luxe համար 126,000 դրամ, Luxe համար 280,000 դրամ, Apartment 380,000 դրամ, Նախագահական Luxe 1,500,000 դրամ։ Եվ 5-րդ հորիզոնականում The Alexander հյուրանոցն է, հրճակվում է որպես առաջին շքեղ միջազգային հյուրանոցը Երևանի պատմական կենտրոնում, այն գտնվում է Աբովյան 3.4 հասցեում։ Այս դելյուքս կարգի հյուրանոցի 1 գիշերակացն արժե 192,000 դրամից սկսած 1 անձի համար, իսկ նախագահական համարում 1 գիշեր անցկացնելու համար հարկավոր է վճարել 2,028,000 դրամ 1 անձի համար։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։